Հունիսի 18-ին Երևանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի Շենգավիթ նստավայրում կայացավ սրբազան պայքարի գործով հերթական դատական նիստը։ Դատարանն արդեն քանի երրորդ նիստն է շարունակում է գործի ապացույցների հետազոտման փուլը։ Այս դատական նիստին հանրային մեղադրողները որպես գործին առնչվող ապացույց ներկայացրեցին Սարգիս Հարությունյանի տնից հայտնաբերված զենք զինամթերքը։ Պաշտպան Հովհաննես Խուդոյանը դատարանի առաջ հարց բարձրացրեց. ով է Սարգիս Հարությունյանը եւ ինչ կապ ունի այս գործի հետ։ Եթե նա վարույթով ներգրավված չէ որպես մեղադրյալ, ապա ինչու է դատարանը քննում նրա հետ կապված նյութերը։ Նույն տրամաբանությամբ կարող եմ ես վերել սովետական 12 հատառնած կանաչ հանրագիտարան, ասենք եկեք հետազոտենք սա, հետո վերջում կասենք ինչ նշանակություն ուներ։ Սա պատշաճ մրցակցային դատավարություն չի, ես առարկում եմ նախագահի գործողությունների դեմ, պնդում եմ, որ հանրային մեղադրողները պարզաբանեն այս ապացույցը ինչի մասին էր։ Պաշտպանական խումբը առաջարկեց վարույթից դուրս թողնել բոլոր այն նյութերը, որոնք վերաբերելի չեն այս գործին, այլապես ակնհայտ է դառնում, որ գործընթացը միտումնավոր ձգձգվում է, իսկ ներկայացվող փաստերը պարզապես մոլորեցնում են հանրությանը։ Փաստաբանները պնդեցին, մեղադրող կողմը պարտավոր է հիմնավորել յուրաքանչյուր ապացույցի կապը վարույթի հետ, հակառակ դեպքում խախտվում է իրենց պաշտպանյալների իրավունքը։ Նիստը նախագահող Կարեն Ֆարխոյանը արձանագրեց պաշտպանների մտահոգությունները, սակայն հայտարարեց, որ դատարանն այս փուլում լիազորություն չունի մեղադրանքի կողմից պարզաբանումներ պահանջելու։ Պատկերացրեք, որ Հայաստանի Հանրապետությունում 335 հոդվածի առաջի մասով բազմաթիվ անձինք են մեղադրվել։ Չի նշանակում Հանրային մեղադրողների ներկայացրած հաջորդ ապացույցը հայտնաբերված վառոդը պաշտպանական կողմի պնդմամբ նույնպես որևէ վերաբերելիություն չունի քննվող գործին։ Վառոդը հայտնաբերվել է Հայկ Մաթևոսյանի տնից, ով ևս չունի մեղադրյալի կարգավիճակ եւ հայտնի չէ, թե ինչ առնչություն ունի շարժման անդամների հետ։ Դատական նիստի ավարտին քննվեց Բագրատ Սրբազանի եւ Կարո Օկումուշյանի խափանման միջոցների հարցը, քանի որ դրանց ժամկետը լրանում է հունիսի 25-ին։ Հանրային մեղադրողը միջնորդեց Սրբազանի տնային կալանքը երկարաձգել 3 ամսով։ Պաշտպանները հակադարձեցին բազմաթիվ փաստարկներով, շեշտելով, որ շուրջ 1 տարի Սրբազանն ապօրինաբար գտնվում է անազատության մեջ, ինչով խախտվում են ոչ միայն նրա, այլև իր հոտի իրավունքները։ Փաստաբաններից ոմանք սա որակեցին որպես հակաեկեղեցական արշավի շրջանակում իրականացվող գործընթաց, քանի որ այս գործով անցնողներից ամենախիստ սահմանափակումները կիրառվել եւ շարունակում են կիրառվել հենց Բագրատ Սրբազանի նկատմամբ։ Մինչև այս պահը միայն պաշտպանության կողմն էր նշում են հանգամանքը, որ Բագրատ Սրբազանը կալանքի տակ է, որովհետև Բագրատ Սրբազանի կալանքը մաս է կազմում եկեղեցու դեմ լայնածավալ արշավի եւ հենց այն հանգամանքով է պայմանավորված, որ Բագրատ Սրբազանը սրբազան է։ Շատ հետաքրքիր բան կատարվեց, ըստ էության մեզ հետ արդեն համաձայն է մեղադրող կողմը, նշում է, որ խափամամիջոցը ընտրելիս պետք է հաշվի առնեք, ընդ որում բացասաբար Բագրատ Սրբազանի ունեցած եկեղեցական իրենք նշում են պաշտոնը։ Դատարանը մասնակի բավարարեց հանրային մեղադրողների միջնորդությունը, Բագրատ Սրբազանի տնային կալանքը երկարաձգեց 3 ամսով, միևնույն ժամանակ դատարանը բավարարեց պաշտպանական կողմի միջնորդությունը, թույլատրելով Սրբազանին ամեն կիրակի այցելել Մայրաթոր Սուրբ Էջմիածին, մայր տաճարում կիրակնօրյա պատարագներին մասնակցելու համար։ 1 տարի, հա, որ Մայրաթորում չեմ եղել, մայր տաճարում չեմ եղել։ Կիրակի օրը կզգացվի։ Չեմ կարող իմա որը, բան շատ ուրախ եմ, մխիթարված եմ, որ այս հնարավորությունը կա եւ ուսամ նաեւ ինքնին իմ մտածումով, իմ պատկերացումով, իմ միջոցով մեր երկրի ազատագրության ճանապարհի քայլերից մեկը լինի։ Մեր անելիքը, մեր գործը, մեր պայքարը քաղաքականության մասին, կենսագրության մասին է, գոյության մասին։ Չեք կարող Գևորգ 5-րդ Սուրենյանց կաթողիկոսին մեղադրել, որ քաղաքականության մեջ էր խառնված, երբ Սարդարապատի ճակատամարտի կոչ էր անում։ Եվ այսպես շարունակ։ Սա ես ասում եմ չհասկացող ուղեղների եւ խուլ ականջների համար թեպետ։ Ինչ քաղաքականություն։ Եկեղեցին ոչ մի բան չունի։ Մղում չունի։ Մեր ինքնությունն է եւ մեր կենսագրությունը, վերջ, պայքարը դրա մասին է։
Ինչ վերաբերում է Կարո Օկումուշյանին, դատարանը որոշեց նրա նկատմամբ որպես խափանման միջոց կիրառել վարչական հսկողություն երկրից բացակայելու արգելքով։ Ի վերջո դրամբաց դատական քննությունների համար է, որ հասարակությունը հասկանա ինչա կատարվում, որտեղ մենք ապացույցները գիտենք, դատախազները ապացույցները գիտեն, դատավորը գիտի։ Այս հետազոտումը հենց հանրության համար է կատարվում, որպեսզի նայող մարդը հասկանա ինչ կատարվեց։ Ըստ այն ոչ մեկ ով որ նայում է այս process-ը չի հասկանում, էլի ինչ են հետազոտում, ինչի համար են հետազոտում, որտեվ կա պարզ ճշմարտություն, եթե մեղադրանքի կողմը վստահ է իր վերած մեղադրանքի վրա վստահ որ իր ապացույցներով մարդկանց հանցանքը ապացուցում, ինքը երբևէ կաշկանդված չի, ասի այս ապացույցը սրա մասին է եւ սա է հաստատում։ Մենք տեսնում ենք որ մեղադրողները ամեն ձև խուսափում են, չեն ներկայացնում ինչ կապ ունի, որտեվ իրականության մեջ կապ չունի։ Սրբազան պայքարի գործով հաջորդ դատական նիստը նշանակվեց հունիսի 25-ին ժամը 15-ին։ Լուսինե Բալյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական կյանք։